Պարոն Փաշինյան, երևի շարունակեմ այն հարցը, որը տվեցի։ Պարոն Փաշինյան, ստացվում է, որ դուք այստեղ վարչապետի պաշտոն ունենալով հրահանգ եք տալիս ուղիղ դատավորներին։ Օրինակ, տասնյակներով բանտում պահել Ծաղուկյանին, Սամվել Կարապետյանին, Քոչարյանին, սա ուղղակի ճնշում չէ արդյոք դատական համակարգի վրա, դատավորների վրա, կամ ասում եք ընտրակաշառք տվողները պետք է մնան բանտում։ Ինչու եք խախտում կամ հստակ ասում եք ընտրակաշառք տվողներ։ Նրանք ենթադրյալ կաշառք տվողներ են, մարդկանց անմեղության կանխավարկած գոյություն ունի եւ շատ հնարավոր է, որ օրինակ երբ դատաքննություն ավարտվի, այդ մարդիկ արդարացվեն, անմեղ ճանաչվեն, այդ դեպքում նրանցից դուք պատրաստ եք ներողություն խնդրել եւ այսպես ուղիղ դատավորներին հրահանգել, որ պետք է անցկացնեն բանտում։ Գուցե նաև գնում են խափանոց միջոց, օրինակ տալիս են տնային կալանքը, ինչի այդ բանտային կալանքը։ Այս հարցին կցանկանայի պատասխանեիք եւ այս օրերին կարող եք թվով նշել այն ապրանքները, որոնք Ռուսաստան չեն ներկրվել, մերժվել են, դրանց թիվը ինչքան են եւ որ երկրներ են կոնկրետ դրանք արտահանվել, օրինակ ասում եք ծաղիկը պետք է մերձ Բալթյան երկրներ արտահանվեն, բայց մենք տեսանք, որ սիթիումը, Երևան սիթիում է վաճառվում, Ելակներժան վաճառվում, այս մասով ինձ թվում է մեր բազմաթիվ հայրենակիցներ կուզեն լսել պատասխանը։ Իսկ բազմաթիվ հայրենակիցներ ուրախ են, որ էժան ծաղիկը էժանացել է եւ Հայաստանի ծաղիկը հասանելիություն է ստացել աշխարհի ամենամեծ ծաղկի վաճառքի պլատֆորմին Նիդերլանդներում, այսինքն որ ծաղիկ արտադրողը տեղ հասանելիություն ունի, ինքն գելա ծաղկային դրախտ եւ Նիդերլանդների վարչապետն ինձ անձամբ գրել է, որ բոլոր հնարավոր ձևերով կաջակցեն, որպեսզի Հայաստանի ծաղիկ արտադրողները այդ շուկային եւ պլատֆորմին հասանելիություն ստանան եւ ես առաջին հարցի վերաբերյալ ես ասում եմ որպես ժողովրդի հետ լայնորեն շփված մարդ եւ ժողովրդի լեգիտիմ ներկայացուցիչ հանրության համբերությունը արդեն էլ տեղու սահման չունի, որովհետեւ պետք է լինի այդել կանենք, այդ դատական համակարգ հետ տերովին տերնատարել անտերին գելը, այդ ես չեմ թույլ տալու տենց բան, չեմ թույլ տալու, ես ասում եմ թող բոլորը իրենց հաշիվ տան ինչով են զբաղված, բոլոր կաշառակեր դատավորները հատ-հատ բռնվելու են եւ դատվելու են, անունները ըստ քրեական գործերի կհրապարակվեն, երբ որ լինեն տենց գործեր։